Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ողջունում ենք ձեզ, եթերում անկաշկանդ զրույց հեղինակային հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Խնդրում ենք մեր այն հարգարժան ունկնդիրներին, որոնք նոր են սկսել հետևել մեր One Talk YouTube-յան ալիքին, ընդամենը սեղմել զանգակ կոճակը, բաժանորդագրվել մեր One Talk YouTube-յան ալիքին, որի համար նախապես հայտնում ենք մեր խորին շնորհակալությունը։ Սիրելի բարեկամներ, լեգենդներ կան, որոնք անմոռաց են եւ անուրանալի, անջնջելի հետք են թողնում մեր հանրային պատմության մեջ, մեր ազգային պատմության մեջ։ Եվ ես շատ երջանիկ եմ, որ այսօր կրկին անգամ մեր տաղավարում հյուրընկալել ենք լեգենդար մարզական ֆուտբոլային մեկնաբան Սուրեն Բաղդասարյանին։ Պարոն Բաղդասարյան, շնորհակալություն, որ կրկին անգամ ժամանակ եք գտել եւ եկել եք մեր տաղավար։ Ես էլ շնորհակալ եմ, իհարկե։ Ընդհանրապես անցյալ անգամ էլ ասեցի, որ դուք ինձ հրավիրեցիք։ Ես տորնիկիս մահանալուց հետո միշտ խուսափում էի երկար ժամանակ, բայց հիմա ես հասկացել եմ, որ պետք է զբաղված լինեմ, չնայած հնարավոր չի մոռանալ, այդպես հաճախակի ինձ հրավիրում են, 6 ամիս ես բոլորին մերժել եմ, բայց դրանից հետո արդեն ստիպված եմ, որ մեկին չեմ կարող մերժել, այնպես որ շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ եւ հպարտ ենք, որ կրկին անգամ ձեզ հյուրընկալում ենք եւ հյուրընկալում ենք պարզապես իհարկե կարող ենք ձեզ հյուրընկալել, խոսել ձեր արժանինքների մասին, ձեր անցած փառահեղ ուղու մասին, կարող եք նաեւ հետաքրքիր հիշողություններ պատմել մեր մարզական ֆուտբոլային անցյալից, դրան էլ կանդրադառնանք, բայց այսօր պարոն Բաղդասարյան, եկեք խոսենք նաեւ առավելապես ցավոտ կողմերի մասին, մեր ֆուտբոլի, գուցե նաև կանդրադառնանք մեր ֆուտբոլի այն փառահեղ էջերին, գուցե համեմատական օրինակներ կբերենք եւ փորձենք գտնել այդ ինչ անելու պատասխանը։ Իմ կարծիքով դուք կարող եք տալ այդ պատասխանը ձեր տեսակետից, ձեր կողմից, ունենալով հարուստ կենսագրություն եւ մեծ կենսափորձ։ Ինչ է կատարվում, պարոն Բաղդասարյան, մեր ֆուտբոլի հետ, որովհետև վերջի անգամ, երբ ամիսներ առաջ մենք հյուրընկալեցինք ձեզ մեր տաղավարում, դարձյալ խոսում էինք շատ ցավալի իրողությունների մասին, ցավալի պարտությունների մասին, մեր հայկական ֆուտբոլի ցավալի պարտությունների մասին, վայրընթացի մասին, ոչ թե վերելքի մասին, ցավոք սրտի։ Այսօր դուք դատարկ ձեռքով չեք եկել, ձեր հրաշալի ֆուտբոլ պլյուս թերթն եք մեզ նվեր բերել, որտեղ ցավոք սրտի Հայաստան, Վրաստան, Հայաստան այս հանդիպումներով եք սկսել, առաջնորդողը եւ պարտություններ, ցավալի պարտություններ։ Ինչու այսպես եղավ, պարոն Բաղդասարյան, ինչն է սրա խորքային պատճառը եւ ինչ պիտի անենք, որ այս ամենը հաղթահարենք, որ դուրս գանք այս ճգնաժամային վիճակից։ Խորքային պատճառները այնքան շատ են, որ քանի ժամ էլ որ խոսենք դժվար է սպառել։ Ես ասեմ վրացիների հետ հանդիպումները միշտ առանձնահատուկ են եղել։ Ինչ որտեղ մարդ է եղել, ֆուտբոլային մարդ իհարկե, հարաբերական առումով։ Գիտեք ինչ, ես դե հաճախ եմ գնացել Թբիլիսիից, ռեպորտաժներ եմ վարել, ուրեմն ինչքան էլ որ մեր թիմը թույլ է եղել, ասեմ, որ վրացական ֆուտբոլը, եթե գլոբալ վերցնենք, միշտ իրենք մեզնից ուժեղ են եղել, բացառությամբ Արադ 73-ի ոսկե սերունդի, որ վրացիները նախանձում էին։ Ավելին 73 թվականին մերոնք էստեղ, որ 3-0 Թբիլիսի Դինամոյին հաղթեցին, իրենց երկու երիտասարդ մեկնաբաններ էին եկել, որոնց հետ ընկերություն է անում, Ջամլետ Խոխաշվիլին ու Գզար Ջուղելի, հանդիպումից հետո եկանից շնորհավորելու, այդ վրացական կենաց չէր էլի, բայց դե իրենց ոչնա դա։ Եկան ու իրենք ինձ շնորհավորեցին եւ ասեցին, գիտեք ինչ կա Սուրեն, մենք գիտես շատ հաջողություններ ենք հասել, մեր ֆուտբոլը ավելի բարձր է եղել, լեգենդար ֆուտբոլիստներ ենք ունեցել, բայց մենք երբեք Արարատ 73-ի պես թիմ չենք ունեցել։ Հիմա ես մի բան գիտեմ, ես հիշում եմ եղել են տարիներ, որ համեմատելու եզրեր չկային, երբ հանդիպում էր Երևանի Արարատը կամ այն ժամանակ Դինամո էր, Սպարտակ էր, հետո Արարատ դարձավ,
ասենք Թբիլիսի Դինամոյի ֆուտբոլիստները անհամեմատ մեծ անուն ունեցող, անհամեմատ բարձր վարպետություն ունեցող խաղացողներ են եղել, բայց հատկապես Երևանում նշանակություն չուներ ֆուտբոլիստների կարգը։ Այստեղ հոգեբանությունն էր առաջին տեղում, այստեղ տրամադրվածությունն էր, այստեղ ամենացորդ նվիրվածությունն էր, ամեն մի գնդակի համար պայքարը։ Հենց հանդիպումը Երևանյան սկսվում էր, այդ եթե Հրազդան ստադիոնն էր, ասենք այն ժամանակ, դրանից առաջ հանրապետական ստադիոնն էր, որ ասենք ինչքան էլ քիչ էր տեղավորում, այդուհանդերձ այն ժամանակ աթոռներ չկային, էլի գալիս լցվում էին ու էլի այն անցուղիներում նույնիսկ ասենք այն այսպես վասկուղիում բանում գալիս նստում էին ու թույլատրում էին, որովհետև հոսքը շատ մեծ էր ու ամեն անգամ ես չեմ հիշում, որ մերոնք այսպես առանց պայքարի պարտվեին։ Միշտ ճակատամարտ են տվել, հատկապես ես ասում եմ Երևանյան հանդիպումների ժամանակ։ Եվ եթե ես անդրադառնամ վիճակագրությանը, վերջին անգամ պատկերացնում եք Թբիլիսիի Դինամոն Արարատին Երևանում հաղթել է 1881 թվականին։ Ես թերթում եմ գրել, էլի հաղորդում եմ եղել, ասել եմ 81 թվականին, այսինքն 44 տարի առաջ է եղել, որ Թբիլիսիի Դինամոն Երևանի Արարատին հաղթել էր։ Դրանից հետո էլ, դրանից առաջ էլ Թբիլիսիի Դինամոն իր կազմով շատ դեպքեր են եղել, որ շատ ուժեղ է եղել, բայց մերոնք իրոք մեծ ճակատամարտ են տվել։ Ընդ որում պատմության ընթացքում նաև վենել ասեմ, որ խոշոր հաշվով երկու անգամ են վրացիները մեզ հաղթել, այդ մեկը հենց եղել էր 81 թվականին, երբ 4-1 հաշվով հաղթել էին։ Իսկ հավաքականի մակարդակով մինչ այս հանդիպումները երկու հանդիպում է եղել, մեկը ոչ ոքի, մեկ հանդիպում էր եղել Երևանում, ոչ ոքի էր ավարտվել, պաշտոնական, եւ մեկն էլ եղել է Թբիլիսիում, մերոնք հաղթել էին 2-1 հաշվով։ Այսինքն ես մեղադրում եմ նաև մարզիչին, չնայած մարզիչը շատ քիչ մեղք ուներ, որովհետև այս չկայացած ֆեդերացիայի ղեկավարները մարզիչին բերել էին այս խաղերից ընդամենը 15-20 օր առաջ։ Ասենք ինքը որևէ մեկին չէր ճանաչում։ Սա այն խաղն էր, որ մարզիչը պետք է կարողանար հոգեբանորեն տրամադրել, ինչպես որ միշտ եղել է։ Հիմա որ կանգնում են շատերը միամիտ ասում են, այո, ես ընդունում եմ, որ այսօր Թբիլիսիի Դինամոն մեր թիմից էլի շատ ուժեղ է, բայց ես դες արդեն պատմեցի, նման դեպքեր շատ են եղել, որ Արարատը իր կազմով զգալիորեն թույլ է եղել Թբիլիսիի Դինամոյից, բայց միշտ պայքարել է, միշտ ճակատամարտ է տվել, միշտ պատվով է դուրս եկել, ու որևէ մեկը չի մեղադրել։ Ու նաև եղել են հանդիպումներ, որ մերոնք նաև Թբիլիսիում են փայլուն, միշտ էլ լավ են հանդես եկել։ Կարող է խոշոր հաշվով պարտվել եմ, բայց ես ինչքան հիշում եմ, իրոք հանձիչում պայքար է եղել։ Մեկը ասես գլուխ պահի, մեկը չպայքարի։ Սա այն խաղներ, որ դու պետք է ամեն թիս տարածության, ամեն գնդակի համար դու պետք է պայքարի։ Եվ այդպիսի արդյունք չէր լինի։ Հասկանում եք, հիմա ֆուտբոլը այնպիսին է, որ բան։ Այսօր ես քիչ առաջ իմացա Էդվարդ Սպերցյանը մասնակցել է այսօրվա խաղին։ Ինքը չմասնակցեց չէ վրացիների հետ հանդիպմանը։ Ասեցին, եկավ ոգևորեց, բայց ասեցին լուրջ վնասվածք ուներ։ Հիմա որ խոսում են թիմում խմբավորումներ կան, ես քանի որ 50 տարուց ավելի եղել եմ այդ ֆուտբոլային խոհանոցում եւ մեր թիմերի հետ հաճախ նաեւ ուղևորությունների ժամանակ եմ եղել, այդ խմորումները միշտ եղել են։ Արարատ 73 առավելությունը նա էր, որ Սիմոնյանը եկավ իր հեղինակությամբ չէր թողնում, որ կողքից միջամտեին։ Այո, որովհետև այն մարդիկ պատճառ եք մատնանշում։ Այո, այն մարդիկ, որոնք ասենք օգնում էին, փող էին տալիս, հետո ուզում էին մեջտեղ իրենք Երևային։ Իրենց կամքն էին ուզում։ Եվ անկաշար էր, չէ՞, ինքը բացառիկ անկաշար մարդ էր, մաքուր, անկաշար, հայրենասեր մարդ։ Այդպիսի մարդիկ են պետք գուցե այսօր, որ մեր ֆուտբոլը կրկին այս ցեխից անեն, հա։ Դե գիտեք ինչ, Նիկիտա Սիմոնյանի պես ազնվորությունները հնարավոր է դարը մեկ անգամ չծնվեն։ Ամենևին պատահական չէ, Սիմոնյանը 26 թվականից ծնված է,
քանի տարի է դառնում, արդեն գալիս է 99 տարեկան է 99 դառնում։ տարեկան։ Ինքը Ռուսաստանի ֆուտբոլային միության նախագահի առաջին տեղակալն է։ Անփոխարինելի, Դա արդյոք պատահականություն է։ Իհարկե ոչ։ Ոչ, ու նաև ազգության հարց չկա։ Այո։ Նիկիտա Սիմոնյանը այն ազնվորությունն էր ու կա, որ բոլորը պաշտել են։ Եկեք մեզ էլ քննադատենք, չգնահատեցինք մենք, նեղացավ գնաց, գնահատեցինք ռուսները։ Չգնահատեցինք, որովհետև նորից եմ ասում, այդ խմորումները եղել են ու մարդիկ կային, այդ парքը չեն կարողացել կիսել, ուզում են Արարատյոթյան ասու 3-ի парքը կիսեին։ Ես ասել եմ թիմի նախկին պետը, որովհետև Սիմոնյանը կանգնեց, ասեցի կամ ես կամ նա, ու հետո բոլոր դեպքերում վերևներում որոշեցին, որ Սիմոնյանը պետք է լինի, ու թիմի պետին հաստորեն հեռացրեցին, ու նա էլ սկսեց պայքարել թիմի դեմ։ Ուզում եմ ասել, այդ խմորումները, այդ պայքարը միշտ եղել է։ Ֆուտբոլը թիմային խաղ է, ֆուտբոլը այնպիսին է, որ խոսում են, որ այդ պատճառով հավաքականը, այդ պատճառով էլ հավաքականը իրավունք չուներ վատ խաղալու։ Տղաների հետ եթե հոգեբանական անհրաժեշտ աշխատանք տանեին, տղաները եթե ամեն գնդակի համար պայքարեին, դա բնական է։ Հիմա Ռուսաստանից եկած ֆուտբոլիստները, որոնք ռուսերեն են խոսում, ես լավ գիտեմ, ռուսերեն իմացողը Հայաստանում կարող է գա ամբողջ կյանքը ապրի, այդպես էլ հայերեն չխոսի, ու օրինակները շատ են։ Ես հիշում եմ, ասենք ես որ էներգետիկայի բնագավառում աշխատում էի, ինքս պոլիտեխնիկա ավարտել եմ, ինժեներ էներգետիկ եմ, ես հետ Ռուսաստանից մեկը աշխատում էր, երկար տարիներ աշխատեց, այստեղ բնակարան ստացավ, ապրում էր, մեկը մյուսը մի հատ հայերեն բարձ սովորեց, երբ իրեն ասում է ինչի՞ չես հայերեն սովորում, չէ որ դու ապրում ես մի երկրում, որի լեզուն պետք է իմանաս։ Օրինակ եթե ես որևէ այլ երկրում ապրեմ, ցանկացած հայ որևէ երկրում ապրում է, տվյալ երկրի լեզուն սովորում է։ Ու ինքը գիտեք ինչ էր ասում, այդ որ ասում է ռուսական շոունից այդպես է։ Ասինքն եթե դու ռուսերեն խոսում ես, ռուսն էլ իշխում է աշխարհում, ուրեմն բոլորը պետք է ռուսերեն սովորեն, կապ չունի դու Հայաստանում ես ապրում, թե որտեղ ես ապրում։ Ու ցավալին նա է, որ մեր հայրենակիցների մեծամասնությունն է, որոնք որ ասենք Ռուսաստան են ծնվել, Ռուսաստանում են ապրում, կամ Բաքու էին ծնվել, Բաքու էին ապրում, միևնույն է ռուսերեն էին խոսում։ Չնայած ես գիտեմ մարդկանց, որոնք հետո ժամանակին եկել էին Հայաստան, ավելի քան 30 տարի, 40 տարի ապրում էին, էլի ռուսերեն էին խոսում։ Հասկանում եք, ու այդ ինչ վերաբերում է խմբավորումներին, ես էլ դա պատճառ չեմ ընդունում, որ այդ պատճառով։ Այո, այդ խմորումները միշտ եղել են։ Եվ ինչ որտեղ բնական է, եթե ռուսաստանցին Թիկնիսյանը շփվում է Սևիկյանի հետ կամ Սպերցյանի հետ, մանավանդ Թիկնիսյանն ու Սևիկյանը նույն թիմում են խաղում, հաճախ են իրար հետ հանդիպում, բնական է դա, բայց ֆուտբոլը թիմային խաղ է, եթե խաղադաշտ են դուրս գալիս, իրենք միասնական պետք է լինեն, մի բռունցք պետք է լինեն։ Փորձառու ֆուտբոլիստները հասկանում են, որ հաջողությունը միայն այդ դեպքում է, բացի այդ հավաքականն էլ ես ասեմ ամենագլխավոր այցեքարտն է։ Եթե դու լավ ես խաղում, այդ ֆուտբոլային գործակալները, առավել եւս Եվրոպայում հետևում են հավաքականների ելույթներին, եւ դու հնարավորություն ես ունենում տեղափոխվելու եվրոպական ինչ-որ թիմ ու կարող ես լավ կարիերա ունենալ, հասկանում եք։ Բայց այդ ամեն ինչը հիմա չկա, պարոն Բաղդասարյան, շատ հարգելի պարոն Բաղդասարյան, այդ ամեն ինչը չկա։ Ոչ հավաքականի հոգեբանական վիճակներ, ըստ իս, գուցե նաև ձեր կարծիքով անհրաժեշտ մակարդակի վրա, ոչ ես ինչ որտեղ մեղադրում մարզիչ են բերել, բայց մարզիչն էլ նոր էր եկել, որը ֆեդերացիայի մեղքն է։ Ընդհանրապես ֆեդերացիայի մասին ես որ խոսեմ, հիմա շատերը կարող են ասել, ես որևէ ինչ որ շահագրգռվածություն չունեմ, բայց առաջին հերթին ես որ ժողովուրդը ըմբոստացել փողոց է դուրս եկել, մի հատ թող մտածեն այս մարդիկ ոնց են եկել ֆեդերացիա, ոտնատակ տալով բոլոր կանոնները, հասկանում եք, 19 թվականին որ ընտրություն եղավ, մենակ ես էի դուրս եկել պայքարի, իմանալով, որ այս մարդկանց ոչ թե ընտրվել են, այս մարդկանց հրահանգ են տվել, որ դուք թքած ունեցեք բոլոր կանոններին, բոլոր օրենքներին, եւ դուք պետք է
կարողանաք Թամբել ֆեդերացիան։ կարող եք ամեն ինչ անել, որ դուք պետք է ընտրվեք, իբր թե ընտրվեք։ Ու այս մարդիկ եկել էին ոտնատակ տվեցին բոլոր ընտրական կանոնակարգերը, ջնջեցին ֆեդերացիայի սուբյեկտ անդամներին, որոնք ձայնի իրավունք ունեին, մեջտեղ բերեցին կեղծ սուբյեկտ անդամների ու այդպես նրան վախեցնելով մեկը մյուսը, այսպես իրենք ընտրվեցին, իսկ ես միշտ ասում եմ, իրենք չեն ընտրվել։ Լավ, ընտրվեցին, թող գործ անեին, պարոն իրենք Բաղդասարյան։ կներեք, իրենց նշանակել են եւ իրենք զավթել են ֆեդերացիա։ Ու հիմա ատամներով, որովհետեւ այդ շատ լավ տեղ է, որովհետեւ շատ լավ փողեր են պատտվում, ու իրենք էլ ես չեմ կասկածում, որ դրանից օգտվում են, ինչպես մեր քաղաքական ասպարեզում, ես բազմաթիվ անգամ իմ ռեպորտաժներում ասել եմ, որ ֆուտբոլը ազգի հայելին է։ Ֆուտբոլում արտահայտվում են ազգի բոլոր հատկանիշները։ Հասկանում եք։ Այդ որ մեր Արարատը 73-ին չեմպիոն դարձավ, դա բացառիկ էր, բացառություն էր։ Ես ասեցի, չէ, Սիմոնյանը իր հեղինակությամբ կարողացավ այնպես անել, որ մարդիկ չխանգարեին։ Հետո արդեն սկսեց հայկական այդ մոտեցումը, այդ ինչով բացատրել, որ Արարատ 73-ի տղաների մեծամասնությունը իրենց կարիերան ավարտեցին, երբ ընդամենը 27-28 տարեկան էին։ Սերգեյ Պողոսյանը ընդամենը 27 տարեկան էր, որը թողեց ֆուտբոլը։ Հասկանում եք։ Ծաղկում ֆուտբոլային տարիքում։ Հա, որովհետև գիտեք ինչ էին անում։ Արարատը պետք է գնար Անգլիա, Վեսթ Հեմի հետ հանդիպմանը։ Ուրեմն այնպես ստացվեց, որ Մոսկվայում պարզվեց, որ պատվիրակությունը մեկով ավելի է։ Եվ մարդիկ որոշեցին, չգիտեմ այդ որ հիմարի որոշումն էր, Արությունով Սերգեյ կար։ Այո։ Հա, որը իդեպ Բաքվեցի էր ու այստեղ 30-40 տարի ապրել էր, անընդհատ այդ որ ասեցի ռուսերեն էր խոսում, մարզիչը որոշեց, քանի որ Սովետский սպորտի թղթակիցն էր, կարող էր իր մասին, այն ժամանակ էլ Մասլովն էր։ Այո։ Որոշեց Արությունով Սերգեյին ընդգրկի պատվիրակության կազմում եւ Պողոսյան Սերգեյի Մոսկվայից հետ ուղարկեցին։ Պատկերացնում եք այդ երիտասարդի հոգեբանական իրավիճակը։ Իսկ այն ժամանակ Անգլիա գնալը դա մեծ իրադարձություն էր ցանկացած քաղաքացու համար, Խորհրդային Միության, ուզում եմ ասել։ Ու բազմաթիվ նման բաներ են եղել, ուզում եմ ասել, որ ցավոք սրտի մեր ազգը այնպես է, որ ես չեմ ուզում այդ ազգային բաները, բայց մեր ազգային մենտալիտետը մեզ խանգարում է ինչպես քաղաքականության մեջ, այնպես էլ ֆուտբոլում եւ մարդիկ եթե լավ պաշտոններ են ստանում, այդ նրանց էտաթորներից զրկելը պարզապես հնարավոր չի։ Պարոն Բաղդասարյան, ինչ պիտի արվի, այո, այդ մենտալիտետը լրիվ հասկացա։ Առաջին ինչ պիտի արվի, որ այս ցեխից դուրս գանք։ Առաջին հերթին, գիտեք ինչ, ես հաճախ եմ մտածում այդ մասին։ Ես թվում եմ, որ պետք է գա մի հայրենասեր դիկտատոր, օրենքի դիկտատոր, այո, օրենքի գերակայություն, որովհետև մեր ազգը ամենաօրինազանցներից մեկն է։ Ինչու՞, որովհետև ամենաթողությունը դրան են վարժվել։ Բոլորդ էլ գիտեք, ով արտասահմանում եղել է, գնում է արտասահման, ենթարկվում է, հլու հնազանդ բոլոր օրենքներին ենթարկվում է։ Այդ երթևեկությունն էլ չի խախտում։ Դու Կանադայում եթե խախտեցիր երթևեկությունը, մեքենան քեզնից կխլեն կամ այնպեսի տուգանք կլինի, որ դու էլ չես կարողանա։ Իսկ այստեղ ծանոթով ամեն ինչով, հասկանում եք։ Հա, օրինակ ասենք ես եթե գնում եմ մեքենայով, որ տեսնում եմ ես եմ, ինձ հարգում են, կարող են ինձ ներել, բայց ինձ պետք չի ներել։ Ես ասում եմ նախ պետք է օրենքի դիկտատուրա պետք է լինի։ Այո, մեկ պետք է պարտադրեն, որ բոլորը օրենքներին ենթարկեն։ Այո։ Ու այդ ղեկավարն էլ պետք է հայրենասեր լինի, հասկանում եք։ Ու թալանչի չլինի, ու աթորից կպած չլինի, որ ժողովուրդը իրեն պաշտի։ Դեպքում այդ անձնավորությունը շատ երկար տարիներ կլինի երկրի ղեկավար։ Ճանապարհը սա է, բայց դա բարդ ճանապարհ է, ես չգիտեմ, հնարավոր է այդպիսի բան, որ ինչ որ մեկը գա, որ երկիրը վերցնի իր ձեռքը ու այդպես մարդկանց սովորեցնի, որ
շարժվեն այնպես, ինչպես զարգացած երկրները, հասկանում եք։ Մեզ կործանում է, ինձ որ հարցնում են, ես միշտ ասում եմ, մեր դժբախտությունը մեր մտածելակերպն է։ Դրանով է մեր դժբախտությունը, ամեն ինչը դրանով է պայմանավորված, հասկանում եք։ Մենք առաջնորդում ենք ծանոթ, եղբայր, բարեկամ եւ այլն եւ այլն։ Այսինքն հիմնականում, պարոն Բաղդասարյան, ձեր փորձառությամբ, ձեր մեծ փորձառությամբ տեսնում եք մեր այս ամբողջ ախտանշում եք, որ սա է այս խնամի ծանոթ բարեկամը, հովանավորչությունը, թալանը, կադրային սխալ ընտրությունը, չէ, էլի մատնանշումներ դուք անցյալ անգամ արեցիք, նաև մանկապատանեկան ֆուտբոլը չզարգացնելը, խոստումներ տարը եւ չանելը, այսպես որ մատնանշենք, այսպես թիրախային շատ հետաքրքիր, այսպես ասած, իմ կարծիքով։ Հիմա գիտեք ինչ, ես այնքան խոսել եմ այդ ֆեդերացիայի մասին։ Նրանց ժամ առաջ պետք է հեռացնել։ Ու ես համոզված եմ, որ նրանք կանգնելու են դատարանի առաջ, ես չեմ էլ կասկածում, հասկանում եք, ու այդ մարդիկ այնպես են կարճած, ամեն այնքան վարպետացած են, քանի որ իրենք լրատվամիջոցում են աշխատել, սոցցանցերը շատ լավ են օգտագործում, չեն քնում, անընդհատ այս որ ինչքան բողոքի ակցիաներ են լինում, մտածում են ինչ անեն, որ շեղեն ժողովրդի ուշադրությունը, հասկանում եք։ Ամեն քայլի գնում են։ Հիմա Մելիքյանը մեջտեղ է բերել, ես Թբիլիսի Վրաստանի հավաքականի հետ հանդիպումը օգտագործել է, մեջտեղ է բերել, պայմանավորվել է Լևան Կոբիաշվիլիի հետ միասին, ու նրանց հավաքականի ավագը եւ մեր հավաքականի ավագը Վարազդատ Հարոյանը, այդ խաղից առաջ նկարվել են ու մեջտեղ է բերել, որ մենք համատեղ հայտ ենք ներկայացնելու 2009 թվականին Եվրոպայի միջև աշխարհի միջև 20 թվականի առաջնություն անցկացնելու համար, հասկանում եք, նախ ինչ է դու միջև 29 թիվը մնալու ես ֆեդերացիայի ղեկին, կամ դա ինչ է մեզ տալու, ասերով դրությամբ մենք բացի հանրապետական մարզադաշտից ուրիշ մարզադաշտ չունենք, որտեղ Եվրոպական առաջնության հանդիպում անցկացնեն, նախնական փուլերի հանդիպում։ Բայց խոստացել էին, որ ազգային մարզադաշտ պիտի կառուցեն, էդ էլ չարեցին, չէ՞։ Մանկապատանեկան իսպանական թիմը, որ եկավ, դրա մասին էլ եք դուք մատնանշել, չէ՞, այդ իսպանացիների թիմը Խիմենեսի, դա էլ ձախողվեց, դա էլ, այսինքն ինչ լինում է, սրանք ձախողվածների ֆեդերացիա են, չէ՞։ Սրանց օրինակ ոնց կարելի է ներել, որ գիտեին էնել վրացիների հետ են խաղալու։ Դա երկու ազգի համար շատ մեծ նշանակություն ունեցող հանդիպում է։ Ես ապշել եի, որ մարդիկ միամիտ խոսում են, որ ավելի լավ ապարտվենք մնանք C դիվիզիոնում, որ եթե B դիվիզիոնը մերը չի։ Ես էլ ասում եմ, այս մարդիկ ինչքան միամիտ են, ես այդքան տարիներ շփվել եմ, Թիֆլիսից ռեպորտաժներ եմ հաղորդել, Երևանից նույնպես։ Դա ֆուտբոլային պատերազմ է։ Դա ազգային հպարտության, ինքնասիրության հանդիպում է, հասկանում եք։ Եվ Վրաստանի հավաքականի այդ ֆրանսիացի մարզիչն էլ ինքը նախ ասեց, որ մեր տեղը B դիվիզիոնն է։ Շատերը մտածում են, որ վրացիները դե որ ընկա Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլ, ազգային ազգերի լիգայի շնորհիվ ընկան, չէ՞ իրենք։ Այո։ Իրենք C դիվիզիոնում առաջի տեղ գրավեցին, հետո այնտեղ անցումային այդ խաղերում հաղթեցին Հունաստանին, Լյուքսեմբուրգին եւ այլն անցան։ Հիմա շատերը մտածում են, որ Վրաստանը կարող է մտածի, որ այդ B դիվիզիոնում ավելի ուժեղ թիմեր են հանդես գալիս, որ վրացիները կարող է չխաղան ու խաղը տան, միգուցե մենք էլ գնանք այդ քայլին։ Ու դա լավ առիթ կլներ, որ Մելիք Բեկյանները կամ Նիկողոսյանները արդարանային, որ B դիվիզիոնը մերը չի։ Մերը չի, այո։ Մի անգամ մենք եղել ենք B դիվիզիոնում, խայտարակ պարտվել ենք, ինչու նորից գնանք B դիվիզիոն։ Ամեն ինչու այդ ընկերները մտածում են, որպեսզի այդ բոլոր բաների իրենցից հեռացնեն։ Էս է վիճակը։ Ես նորից եմ ասում, ֆեդերացիայի մասին չեմ ուզում խոսել, չկայացած մարդիկ են։ Այդ երկու ընկերները փորձել են մեկնաբան դառնալ, չի հաջողվել։ Խայտարակ ձևի հանել են։ Բոլոր տեղերից հանել են, հասկանում եք։ Բայց ասում եմ, բացի ձեզնից, նա Մենուա Մեհրաբյաններ էստեղ, բացի ձեզնից, փաստորեն, եթե քաղաքական ինչ-որ բանով ասենք, հիմա էլ ֆուտբոլային լուրջ, շատ ավելի զորեղ, կներեք լուրջ, դուք շատ լուրջ ընդդիմություն եք, լավ իմաստով ընդդիմություն եք, առողջ։ Չէ, դուք քննադատող եք, դուք մատնանշող եք, դուք հիվանդությունը փորձում եք ախտորոշել։
Այդ իմաստով ես կարծեմ երևի անցյալ անգամ եմ ասել։ Այո։ Ինձ բազմաթիվ անգամ են հարցնում այդ հերոստատեսություն որ հրավիրում են։ Ինձ օրինակ հարցնում են ինչ կասես մեկնաբանների մասին։ Լավ մեկնաբաններ կան, բայց երևի 90%-ը, եթե ոչ ավելին, ցանկացած բան հարց որ սրվում է, այո, իրենց դիրքորոշումը չունեն։ Գիտեք ինչի համար։ Ինչպես միշտ ունեցել եք։ Գիտեք ինչի համար։ Ասեք։ Նրա համար, որ այդ մարդիկ ցավոք սրտի սոցիալապես անկախ չեն։ Այո, դա է։ Այդ մարդկանց կարող են ճանապարհը փակել։ Ես անցյալ անգամ էլ ասեցի, Հայաստանի հավաքականի խաղերը, որ ցուցադրում են, որ տվել են Fast Sport-ին։ Այդ իրավունքները դեռ Հայրապետյանի ժամանակ ես ֆեդերացիայում էի, ակումբներից խլեց, ակումբներին համոզեց, այդ իրավունքը վերցրեց ֆեդերացիան։ Հա, իսկ օրենքով, ասենք, միջազգային խաղերը ակումբների եւ այլը, ակումբը ինքն է տնօրինում, ինքը կարող է հերոստատեսային ցուցադրման իրավունքները վաճառել, փող աշխատել, հասկանում եք։ Իսկ այստեղ փաստորեն այդ խաղերի ցուցադրումը, հատկապես հավաքականի խաղերի ցուցադրումը պատկանում է ֆեդերացիային։ Ու ինքն էլ թելադրում է, թե ով պետք է վարի, ասենք, հավաքականի խաղերը։ Եթե մեկը ֆեդերացիայի դեմ թթող խոսք ասի, ուրեմն այդ մարդկանց կարող են զրկել եթերից։ Ոնց որ արեցին Մենուայի հետ։ Մենուային դուք կանչել եք հաղորդման։ Հրավիրել ենք, այո, մեկ անգամ եղել է։ Բայց ասեցիք Մենուային։ Այդ ոնց եղավ, դուք հավաքականի խաղեր եք հաղորդում, ոնց եղավ, որ ձեզ եթերից զրկեցին։ Մենուան էլ ձեր պես լավ օրինակին հետևելով սկզբունքային անձնավորություն է եւ նույնպես ցանկանում է մեր, բայց Մենուան գիտեք ինչ, ես որ տեսնում եմ այդ մարդիկ պետք է ցավոք սրտի կյանքը այնքան դաժան է, որ ասում եմ, եթե ուզում ես ապրել աշխարհում նմանվիր նրան, հիմա դու հազիվ ընդհանրենք իրավունք ես ստացել լինել հավաքականի խաղեր հաղորդելու, եթե գործող կանոններին, իրավունքներին չենթարկվես, իմ պարագան ուրիշ է։ Իմ պարագան ուրիշ է, ես օրինակ որ սկսեցի հաղորդել, իմ բախտը բերեց, բազմաթիվ անգամ ասել եմ, որ Արարատը ես 71-ին սկսեցի, Արարատը դարձավ փոխ չեմպիոն, հետո 73-ին չեմպիոն, գավաթակիր, ես 1-2 տարում ժողովրդական մեծ հեղինակություն ունեի, Կենտկոմի առաջի դեմքն էր հարցերը լուծում, Կենտկոմի մակարդակով իրենք այդքան միամիտ չէին, որ գիտեին ժողովրդը ինձ սիրում ու պաշտում է, ու իմ դեմ ինչ որ մեկը քայլ աներ, հասկանում եք, ու ես արդեն ոնց որ զրահապատված էի։ Դրանից հետո առավել եւս ես իմ հեղինակությունը այնքան մեծ էր, դա իրավունք էր տալիս։ Պլյուս ես սոցիալապես լրիվ անկախ էի, ապահոված էի, որևէ մեկից կախված չէի։ Դրա համար ես այդ մեկնաբաններին, ժուրնալիստներին էլ ասում եմ, ես ձեզ չեմ մեղադրում, որովհետև դուք չեք կարող ուրիշ ժամանակներ են, եթե մի հատ օբյեկտիվ գնահատական տակ, կարող է զրկվեք ձեր ամենասիրած գործից, հասկանում եք։ Մեր երկրում այդպիսի օրենքներ են ցավոք սրտի գործում։ Դուք եք մեկնաբանել Արարատ Դինամո Կիև այդ այո վճռորոշ հանդիպումը, երբ որ մենք կարողացանք հաղթել եւ դառնալ գավաթակիր, ինչպես նաեւ պարզվեց, որ այդ տարի նաեւ սովետական միության խորհրդային միության չեմպիոն։ Այնպես որ Երանից ես, որ այդ հրաշալի հանդիպումը դուք եք մեկնաբանել։ Ուղղակի ինչ ասեմ, Աստծո նախախնամությունն էր։ Ես դրա համար իմ գրքում գրել եմ, վերնագիրն էլ դրել եմ, ես աշխարհում ամենաերջանիկ մեկնաբանն եմ։ Այո։ Եվ ընդհանրապես լրագրողն եմ։ Ես կյանքում երջանիկ չեմ եղել այն իմաստով, որ հայրս 2 տարեկան, 1 տարեկան եմ եղել, մահացել է, ու բարձր պաշտոնի ճանաչված հեղինակություն ունեցող ազնվորություն է եղել, ու անցյալ տարի էլ թորս մահացավ ու շատ լուրջ հարվածներ տարա, հասկանում եք։ Բայց ես ֆուտբոլի շնորհիվ երջանիկ եմ եղել, իմ բախտը բերել է, հանգամանքները համընկել են, ու Աստծո նախախնամությունն էր, որ այդպես եղավ, հասկանում եք։ Ու ես էլ էի մտածում, ինչպես կարող է լինել, ես որ սկսեցի 5 տարի Արարատը ինչ հնարավորություն կար, բան ասենք 2 անգամ գավաթակիր, 2 անգամ փոխ չեմպիոն,
չեմպիոն եւ այլ դա չգիտեմ պատահականություն է թե ինչ է դա Աստծո կողմից էր այդ ամեն ինչը Եվ ուզում եմ այսօրվա մեր հանդիպման վերջում եւ մենք իհարկե անչափ երջանիկ կլինենք որ դուք կրկին գաք մեր տաղավար եւ կրկին զրուցենք ֆուտբոլային ու լավ թեմաների շուրջ արդեն արեցիք մի քանի մատնանշումներ ինչպես պետք է մեր ֆուտբոլը դուրս գա այս ճահճային այս սարսափելի ճգնաժամային վիճակից այո պիտի այս ֆեդերացիան ասեցիք որ չլինի ձեր տեսակետն է պիտի մանկապատանեկան ֆուտբոլը զարգանա պիտի մարդիկ կան որոնք հայրենասեր են որոնք իրապես մտահոգ են որոնք կոռումպացված չեն որոնք չեն մտածում վերաբերում է եւ երկրին եւ ֆուտբոլին այո դրանք իրար հետ կապված բան են իսկ ուրիշ ինչ այսպես խորքային այսպես առաջարկներ կան ձեր մեծ փորձից ելնելով նրանք շատ են սիրում համեմատվել վրացիների հետ այո վրացիների օրինակը բերեմ Վրացիները այս անկախացումից հետո երկար տարիներ իրենց ֆուտբոլը մերից լավը չէր։ Այո։ Նույնիսկ մեր հավաքականը ավելի լավ արդյունքներ էր ցույց տալիս հարաբերական առումով, քան Վրաստանի հավաքականը։ Ակումբայինի մասին չեմ խոսում, որովհետև Ակումբայինը մերը մի քիչ ուրիշ ճանապարհ է ընտրել, որը ճիշտ չի, ասենք հիմնականում լեգիոներներ են խաղում եւ Եվրոպա են դուրս գալիս։ Դա էլ ճանապարհ է, որ դու Եվրոպայում քեզ ճանաչել ես տալիս, հայկական ֆուտբոլի տեղը իմանում են, հասկանում եք։ Հիմա տեսեք վրացիները ինչ ճանապարհ են բռնել։ Վրացական ֆուտբոլի ղեկավարությունը ոչ միայն ֆեդերացիան է, այլ նաև երկրի ղեկավարներն են։ Կավելաշվիլին երկրի նախագահն է, լեգենդար ֆուտբոլիստ է եղել, Մանչեսթեր Սիթիում է խաղացել, Թբիլիսի Դինամոյում 132 խաղում խփել է 80 գոլ պատկերացնում եք Կոբիաշվիլին նույնպես լեգենդ է եղել հասկանում եք ֆեդերացիայի փոխնախագահը գլխավոր քարտուղարը Մուջիրին Ռուսաստանում է հայտնի եղել բոլորը լեգենդներ են եղել Կախակալաձեն մինչև այսօր արդեն քանի տարի է 10 տարուց ավելի է որը քաղաքապետ է պատահական է որ ինքը շարունակում է մնալ քաղաքապետ Որտեւ ես համոզված եմ Կախակալաձեի համար իր հեղինակությունը ավելի մեծ է, ավելի թանկ է, քան թե ինքը ենթադրենք կոռուպցիայով զբաղվի եւ չգիտեմ ինչպես հասկանում եք, նա իր պաշտոնը վայելում է, իր ժողովրդի սերը վայելում է, հասկանում եք, այդպիսի մարդիկ պետք է լինեն եւ բոլորն էլ այսօր հիմա տեսեք նաեւ Բիձինա Իվանիշվիլի կա, որը վրացական երազանք իշխող կուսակցության հիմնադիրն է եւ պատվավոր նախագահն է։ Նա Վրաստանի ամենահարուստ մարդն է։ Ռուսաստանում այդ իր բիզնեսի բան արել, իր ուրեմն եկամուտը կարողությունը գնահատում է 7.5 միլիարդ եվրո։ Եվ այդ մարդն էլ կանգնած է ֆուտբոլի թիկունքին։ Հիմա որ ուսումնասիրում ենք ինչու վրացական ֆուտբոլը կտրուկ այսպես թռիչք ապրեց։ Որովհետև այսօր վրացական ֆուտբոլը ղեկավարում է մարդիկ, որոնք բոլորն էլ հայրենասեր են, որոնք բոլորն էլ լեգենդներ են։ Հիմա ես մտածում եմ, մենք այդ ճանապարհով կարող ենք գնալ։ Մենք մեր ֆուտբոլում էլ պետք է գտնենք։ Չնայած ասեմ, եղել են դեպքեր, որ մեր այդ անվանի ֆուտբոլիստներին, գրեթե շատերին հնարավորություն են տվել, որ ասենք բանանեն, ասենք հավաքականի մարզիչ լինեն կամ ֆեդերացիայի նախագահ լինեն, բայց չեն արդարացրել սպասելիքները։ Ուրեմն պետք է ման գտնեն այնպիսի մարդկանց, որոնք հայրենասեր են, որոնք կազմակերպչական ջիղ ունեն ու կարողանան այս ցեղից հանել եւ ֆուտբոլը եւ նույնը վերաբերում է երկրին։ Պարոն Բաղդասարյան, շնորհակալ եմ շատ, որ եկաք մեր տաղավար։ Միշտ ձեր գալը ուղեկցվում է այսպիսի սուր, քանի որ դուք ինքներդ սկզբունքային մարդ եք, դուք ինքներդ անկաշար մարդ եք եւ երբեք որևէ արգելքի արժեվ չեք կանգնում ճշմարտությունը ասելու համար։ Սա է ձեր տարբերությունը երևի ոմանցից։ Հիմա տեսեք, իմ մեքենան Պրադոն ինչի են վառել։ Էնել ես առաջինն է, որ Պրադոյի բերել Ու շատերը նախանձում են ես ոնց է մեկնաբանը ասենք մեկնաբանը Պրադոյ է առնում առաջի Պրադոն ես եմ առել թանկ մեքենա էր էլ չեն ասում գիշեր-ցերեկ ես ռեպորտաժներ էի վարում 10 տարի ու գումար էի աշխատում պլյուս իմ թերթ ունեի ես ազնիվ քրտինքով աշխատում էի հանգիստ
հանգիստ քնում էի, ես այնպիսի հեղինակություն ունեի, որ շատերից ավելի շատ կհարստանայի, եթե այլ ճանապարհ ընտրեի, հասկանում եք։ Բայց ես միշտ մտածել եմ, որ իմ հեղինակությունը ինձ համար անհամեմատ թանկ է, քան թե այլ ճանապարհով փորձես, ասենք, հարստանալ, հասկանում եք։ Ես որ փողոց եմ դուրս գալիս, պատահական մարդիկ ինձ հանդիպում են, ասում են դուք շատ լավ մարդ եք։ Հենց այնպես չէ այդ գնահատականը, դա ամենամեծ երջանկությունն է։ Դա ամենամեծ երջանկությունն է։ Այդպես է կյանքը, ուզում եմ ասել, որ այդպես է։ Իսկ ֆեդերացիայի համար ժամ առաջ պետք է այդ մարդկանցից ազատվել, որովհետև իրենք չեն ընտրվել, իրենք զավթել են։ Պետք է այդ մասի մտածել, ոնց եղավ, որ դրանք դարձան ֆեդերացիայի ղեկավարներ։ Եվ ամենակարևորը փնտրում, որ իրենք ոչ մի բանով չեն արտարացել։ Ուրիշ խայծ են գցում, որ Մելիք Բեկյանը բանի տեխնացու է, բանի FIFA-ի գործկոմի անդամության տեխնացու։ Եթե լա հարցական է, կհաստատեն իր տեխնացությունը, որովհետև այնտեղ քանի մի 4 հոգի ավելի են։ Պարոն Բաղդասարյան, ձեր փաստարկները այնքան հիմնավոր են, որ նույնիսկ ես, որ պետք է այսպես որպես եթերը վարող փորձեմ որոշակի գոնե չեզոքություն պահպանել, բայց այս դեպքում անհնար է ձեր տարիների, տասնամյակների փորձից եկող փորձառությունից բերված այս փաստարկների հիման վրա ես էլ չդառնամ ինչ-որ կողմնակալ եւ չմիանամ ձեզ եւ կոչ անել ձախողված ֆեդերացիային հեռանալ։ Այ եթե մարդկանց մեծամասնությունը, ես հասկանում եմ, ամեն մեկը չի կարող այդպես համարձակ լինի, իր կարծիքը արտահայտի եւ այլն, բայց մեծամասնությունը իրենց հնարավորության սահմաններում, եթե պայքար են արդարության համար, եթե չգիտեմ ինչ որ բան տեսնում են, ասեն, բարձրաձայն են, հասկանում եք, մեր ժողովուրդը արդեն այն աշճանի է հասել, որ կողքին կարող է մարդ սպանեն ու վկա չկանգնեն, հասկանում եք։ Դա շատ ցավալի է, այո։ Շատ ողբերգական է, ցավալի։ Սա ողբերգական չի։ Այո։ Աստվածտա մյուս մեր հանդիպմանը մենք խոսենք, ճիշտ է, մարդիկ սպասում են այսպիսի խոսակցությունների, այսպիսի մատնանշումների, ինչպիսիք որ դուք եք անում, բայց աստվածտա մյուս անգամ որ ձեզ հյուրընկալենք մեր տաղավարում, խոսենք արդեն մեր ֆուտբոլային անցյալի փառահեղ էջերի մասին, ձեր կենսագրության փառահեղ էջերի մասին, կարծում եմ որ մեր արգարժան ունկնդիրներին դա էլ կհետաքրքրի, որովհետև դուք անցել եք իրոք շատ մեծ ճանապարհ։ Իմ լսարանը միշտ մեծ է եղել, ես միշտ եթերում եմ, համարյա գախնիկ չի մնացել։ Գախնիկներ կան, այդ որ խոսում են թիմերը, ասենք, խմբավորումների են բաժանվում կամ չգիտես մեկը մյուսը, դա միշտ եղել է, դա Արարատ 73-ում էլ է եղել։ Բայց ֆուտբոլը չմոռանանք, թիմային խաղ է, այնպես որ այդպիսի բաներ շատ են լինում։ Ճիշտ եք։ Պարոն Բաղդասարյան, գիտեմ, որ ձեր այս երիտասարդ տարիքում էլ շատ բազմազբաղ եք եւ շնորհակալություն եմ հայտնում, որ ժամանակ եք գտել, եկել եք մեր տաղավար եւ մեզ համար միշտ պատիվ կլինի ձեզ հյուրընկալելը։ Արդեն ոչ թե հյուրի իրավունքով եկեք, այլ եկեք այսպես տան տիրոջ իրավունքով մեզ մոտ։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթերում անկաշկանդ զրույց հեղինակային հաղորդաշարի հերթական թողարկումներ եւ մեր հյուրն էր լեգենդար մարզական ֆուտբոլային մեկնաբան Սուրեն Բաղդասարյանը։ Սիրելի բարեկամներ, լավ եղեք, ձեզ մաղթում եմ գարնանային լավ տրամադրություն, դիմում եմ մեր այն հարգարժան ունկնդիրներին, ովքեր նոր են սկսել հետևել մեր ալիքի աշխատանքներին եւ դեռ չեն հասցրել բաժանորդագրվել One Talk մեր YouTube-յան ալիքին, ընդամենը սեղմել զանգակոճակը եւ բաժանորդագրվել մեր One Talk YouTube-յան ալիքին։ Լավ եղեք։